Այժմ երկելու է Սաթանիկ Վալավեգյանը, Սաթանիկը 16 տարեկան է եւ երկելու է առանց հիրաշցության։ Ինչպես է կոչվում երգդ, որ կլսենք։ Զուն Կուգասարում, խնդրեմ։ Արտից օգտվելով ուզում եմ ողջունել հարազատներիս, նաեւ ողջունում եմ եւ շնորհակալություն եմ հայտնում Արմեն Ալեյանի երգս գործիքավորելու համար եւ վերջին խոսքս եմ ուզում հղել Տիկին Անահիտին եւ շնորհակալություն հայտնել նրան այսպիսի հնարավորություն ընձեռելու համար։ Շնորհակալություն։ Ձուն Կուգասարում կթափերարում ես ինչ դաշանել ես տարվագարուն Ձուն Կուգասարում կթափերարում ես ինչ դաշանել ես տարվագարուն Հեչ մեկն էլ չեղավ հարսները մեր հալուն Կռունկներ կուգել են սովասարում Հեջ մեկն էլ չեղավ հարսները մեր հալուն Կռունկներ կուգել են սովասարում Երկիր նավիրվեց ծրվանք աշխարում Էլ հայջ մնաց մեր շեներներում Ինչ հայ մնացին ծրվանք աշխարով Էլ հայ ծուղ չելներ մեր շեներներուց Ինչ հայ մնացին ծրվանք աշխարով Էլ հայ ծուղ չելներ մեր շեներներուց Զուվարիք սարին աշխարն իմանան Ինչ հայ պանդուղ կա Բարով տուն դառնան Թասոտ ղարիվոր յուր պապակ դառնեն Հայոց տերներում էլ հայը դուք չեղդեք Թասոտ ղարիվոր յուր պապակ դառնեն Հայոց տերներում էլ հայը դուք չեղդեք Հայոց տերներում էլ հայը դուք չեղդեք Շնորհակալություն Արի մոդիկ Աունատին չէ Սաթինիկ Արգելի հյուրեր, արգելի երուստայի տողներ Մենք լսեցինք երգ Անարատ, մաքուր Գյուղի երգ, որը ասենք հորից, մորից, պապուս, տատուս գալիս է Եվ մենք գնահատում ենք այս երգերը Մենք գնահատում ենք, չգիտեմ, մեզ համար ամենա թանկ երկերն են։ Գուցե ուրիշների համար, չգիտեմ ինչ երկեր են, անգլերեն, ֆրանսերեն, այս անարատը մեզ համար կպահպանել է մինչ այսօր մեր ազգը։ Սաթենիկին շնորհում ենք ադամանդիտով։ Շնորհավորում ենք Սաթենիկ քեզ։